Այս շրջանը ցուցադրված է կարմիր գույնով եւ կապույտով շրջափակված, դա այն շրջանն է, որտեղ ղերեվարել են մեր 6 զինծառայողների։ Այսինքն, ինչպես ես ներկայացրեցի, մեր խումբը թևահար փորձում է համապատասխան դիրք տեղադրել համապատասխան դիրք եւ կասեցնել հակառակորդի ծավալումը։ Այս ուղությունները նշված երկու ուղություններն են, առաջին եւ երկրորդ, որտեղ հակառակորդին հաջողվել է մինչև 1.5 կիլոմետր եւ ավելի քան 2.5 կիլոմետր ուղությամբ ներթափանցել մեր պաշտպանության խորքը, եւ մենք գնահատելով իրադրությունը եկել ենք այն եզրակացության, որ նրանք հետագայում կզարգացնեն թևահար իրենց գործողությունները ու կմիավորվեն, կզբաղեցնեն նպաստավոր բնագիծ։ Նշված իրավիճակում գնահատելով հրամանատարության որոշմամբ խումբը դուրս է եկել շրջան խնդիր կատարելու նպատակով ու գրանցվել է այդ միջադեպը։ Եթե դիտարկում եք ուրվագծի վրա ցույց է տրված տարածաշրջանը, համապատասխան կուտ, նորաբակ, ազատ բնակավայրերը, որոնք գտնվում են գործողությունների շրջանից անմիջական շփման ներկադրությամբ գծից 5 եւ 6 կիլոմետր հեռավորությունների վրա, յուրային զորքերը, որոնք նշված են կարմիրով, կանգնեցրել են հակառակորդի գործողությունները եւ ստեղծված են համապատասխան պայմաններ։ Արդեն իսկ ներկադրությամբ մինչև իմ այստեղ բարձրանալը մեր ստորաբաժանումները նաև թևահար համապատասխան հենակետներ են տեղադրել եւ հակառակորդը երրակողմ, կարելի ասած, գտնվում է շրջափակման մեջ, ունի 1 սնուցման ճանապարհ, որը գալիս է իրենց թիկունքից, այսինքն քարվաճարի շրջանից։ Դա ստեղծված իրավիճակն է, որը ես ներկայացրեցի ձեզ։ Ասեմ ձեզ, եթե դուք դա գնահատում եք սխալ, դա այդպես չի, դա սխալ չի, որովհետև լինում են գործողություններ, որոնք պլանավորվում են նաև առանց մարտավարական և կրակային աջակցության։ Այսինքն, եթե ինքը գործում է համազորային ստորաբաժանումներից կտրված վիճակում, տվյալ խումբը ինքը բաժանում է համապատասխան խմբերի, որը կոչվում է աջակցման խումբ, մարտական խնդրի կատարման խումբ և կառավարման խումբ, այսինքն հրամանատարությունը։ Եվ խումբը ուներ և իր աջակցման խումբը, և իր կառավարման խումբը, և իր խնդրի կատարման խումբը։ Նշված պայմաններում, եթե մեր խումբը, ես չեմ ուզում ներկայացնեմ քանակությունը, բոլոր նշվածները չեն երևարվել, այսինքն 6 զինծառայող, եթե երևարվել են, դա չի նշանակում, որ խումբը բակասել 6 հոգուց։ Խումբը ավելի մեծ էր, սակայն գործողությունների անմիջական շրջանում գտնվում էին տվյալ 4 զինծառայողը, որոնք անմիջական խնդիր էին կատարում, իսկ 2-ը կառավարման խմբի մեջ մտնող, իրենք մոտեցել էին արդեն բանակցություններ վարելու, այսինքն պատկերացնում էին, որ կլուծվեր նույն ճանապարհով, բայց հակառակորդը գործել է այլ կերպ, դավադրաբար, և մեր տարածքում պետական սահմանից 800 մետր խորության վրա շրջափակել և գերեվարել մեր 6 զինծառայողին։ Գերեվարել, առևանգելը դա զինվորական տերմինաբանության մեջ չի մտնում,